չենք վախում, մեզ էլ ձեր պակալեք։ Մենք առայժմ տեղեկություն չունենք, բայց գիտենք մի բան։ Դե առայժմ, չգիտենք, ես առայժմ հստակ տեղեկություն որտեղ են տեղափոխել, չգիտենք, բայց ակնհայտ երևում է, հող հանձնող։ Այս երեխեքի Արունի վրա տրանգի պարողները այսօր որոշել են մեզ լրացնել, չի ստացվի, չի ստացվի, մեզ էլ սուտասաններ, խափեփաներ, ով եք դուք, արա, այսա ձեր վրեժը, վրեժ եք լուծում, գնացեք թուրքի դեմ վրեժ լուծեք, արա, ում դեմ եք վրեժ լուծում, թե թուրքի վրեժը հայերի հանդեպ լուծեցիք, արա, որովհետև թուրքին տվեցիք Արցախի բանալիները, մեկ էլ է զոմբիներ, որ գնում եք դախած քոհետ ենք, էյ, հիշեք, ամեն մեկի անունը գրվելու է Արցախը հանձնողի կողքը, ձեր երեխաները անիծվելու են, որ կործանեցիք այդքան երեխու գլուխ, այդքան օջախ մարեցիք, այդ դախած քոհետ են գրողներդ, ամոթ ձեզ, անիծված լինեք դուք, վիղ ծարարածներ, թուրքին հայրենիք վաճառողներ։